Հայ ռուսական սլավոնական համալսարանը ներկայացնող ուսանողների թիմը փետրվարի 22-ին հաղթեց Ֆիլիպ Ջեսափի անվան միջազգային իրավունքի դատախաղ մրցույթի ազգային փուլում։ Իրենց հաղթանակը երիտասարդները պայմանավորում են երկարատև ու դժվարին աշխատանքով։ Ինչի միջով ասես չենք անցել, այդ թվում նաև տոներ ամեն ինչ թողնում էր մի կողմ, որպեսզի մենք պարապեինք, փորձենք, որ արդյունք ստացվեր։ Չնայած լավագույնի տիտղոսի, ուսանողները խոստովանում են, որ դեռ անելիքներ շատ կան։ Մենք դեռևս աճելու շատ տեղ ունենք, մենք կաշխատենք ավելինին հասնենք։ Ուսանողների համար շատ կարևոր է։ Ես ինքս մասնագիտական պրոֆեսիոնալ աճի իմ անձնական կտրվածքով ես մրցույթին տալիս եմ ուրույն տեղ։ Դեվ սրա շնորհիվ ես ինքս առաջ անգամ սկսեցի հետևել որպես լավ բանախոս, հռետոր, որպես համոզելու ունակություն ունեցող իրավաբան։ Իսկ մեր մասնագիտության համար ես կարողությունները պետք են, բայց այլ ավելի կարևորը ճիշտ հետազոտություններ իրավական։ Ավելին հասնելու համար, այսինքն միջազգային մրցափուլին մասնակցելու նպատակով հայ-ռուսական սլավոնական համալսարանի թիմը մեկնեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ սակայն չկարողացավ զբաղեցնել մրցանակային որևէ տեղ։ Մինչ այս Ֆիլիպ Ջեսափի անվան միջազգային իրավունքի դատախաղն անցկացվել է հայերենով, ինչը բարդություններ է առաջացրել միջազգային մրցափուլին մասնակցող թիմերի համար։ Այս տարի եղավ բացառություն։ Այս տարի առաջին անգամ որոշեցինք մրցույթը կազմակերպել անգլերեն լեզվով և հիմնական նպատակը, որպեսզի թիմին գործուղենք այստեղից միջազգային մրցափուլ արդեն պատրաստված վիճակում, և փոփոխության հիմնական նպատակը այն է, որ կարողանանք լուրջ արդյունքներ գրավենք միջազգային մրցափուլով, այսինքն լիահույս ենք, որ թիմը շոշափելի արդյունքներով կվերադառնա Հայաստան։ Ֆիլիպ Ջեսափի անվան միջազգային իրավունքի ամենամեծ մրցույթ դատախաղին Հայաստանը մասնակցում է 2000 թվականից։ 2014-15 թվականի դատախաղի մրցույթի թեման վերաբերում էր անջատողականության և ազգային ինքնորոշման իրավական կարգավորմանը։ Հայաստանում մրցույթը անցկացվում է Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի հասարակական կազմակերպության, Հայաստանի իրավաբանական հիմնադրամի և Legal Lens հաստաբանական ընկերության նախաձեռնությամբ, Հայաստանի Ջեսափի ակումբի հետ համագործակցությամբ։ Մրցույթի դատավորների խոսքերով այս դատախաղը բացառիկ է ուսանողների շրջանում։ Պատրաստվածության առումով էլ պետք է նկատեմ, որ թիմերը բավականին լավ պատրաստված էին, ինչը այսպես ասած լեզուն չէր ազդել նրանց պատրաստվածության մակարդակի վրա, ընդհակառակը դրականորեն կարելի է միտումը տեսնել։ Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Լիզա Գրիգորյանը, ով մրցույթի ժամանակ նույնպես դատավոր էր, նշում է, թե իր ուսանողական տարիներին նման լուրջ դատախաղ մրցույթի մասնակցելու հնարավորություն չի եղել։ Շատ լավ գիտելիք է տալիս միջազգային իրավունքի վերաբերյալ, փորձառություն է տալիս ուսանողին, որը որ կարևոր հանգամանք է մանավանդ այս պայմաններում, երբ միջազգային իրավունքը գրեթե ամեն օր ամեն քայլափոխի օգտագործվում է և դրա վերաբերյալ գիտելիքները անհրաժեշտ են ցանկացած իրավաբանի համար, անկախ նրանից, թե որ ոլորտում է աշխատում։ Ջեսափի անվան դատախաղ մրցույթի արդյունավետությունը զգում են նաև մրցող թիմերի անդամները։ Շատ դեպքերում գիտելիքներ ստանում ես, բայց պրակտիկ կիրառելու հնարավորություն հատկապես միջազգային իրավունքի նորմերի չես ունենում։ Սա իմ մասնակցած առաջին դատախաղն է, որտեղ դու պետք է չափից դուրս շատ քանակությամբ հետազոտություններ կատարես, որպեսզի կարողանաս քո ընդդումները պաշտպանել, ուստի այդ գիտելիքների պաշտարը, որ տրվում է պատրաստվելուց, այնուամենայնիվ դու կհաղթես, թե չես հաղթի, դա միանշանակ կմնա քո հետ։ Ամբողջ մրցափուլի ընթացքում լավագույն բանախոսը, ճանաչված Մարգարիտա Թոմասյանը, Հայաստանում ամերիկյան համալսարանի թիմի անդամը, փոխանցեց, որ թիմը բավականին մեծ աշխատանք է տարել ուսումնասիրելով միջազգային իրավունքի ոլորտի հայտնի մասնագետների աշխատանքներն ու տարբեր դատական գործեր։ Քանի որ ես աշխատում եմ միջազգային իրավունքի ոլորտում, այդ գիտելիքների կիրառումը ինձ նաև այդ ոլորտում է օգնում, այսինքն միայն Ջեսափի շրջանակներում չի սահմանափակվել այդ ամենը։ Միջազգային իրավունքի մասնագետ ծրագրական դատարանի խորհրդական Եղիշե Կիրակոսյանը, ով բազմիցս մասնակցել է Ֆիլիպ Ջեսափի անվան միջազգային իրավունքի դատախաղ մրցույթին, եղել է միջազգային մրցույթի դատավոր, այս տարի Երևանի պետական համալսարանը ներկայացնող թիմի մարզիչն է։ Նա սիրով է խոսում դատախաղի մասին։ Ջեսափի մասին խոսելը միշտ հաճելի է, քանի որ միջազգային իրավունքի ոլորտի ամենահայտնի դատախաղ մրցույթն է աշխարհում, և Հայաստանում շատ ուրախ եմ, որ արդեն քանիերորդ տարին է, 10-ից ավելի է, որ ՋՍՊ գնում է, և դա երևի լավագույն արդյունավետ միջոցներից մեկն է միջազգային իրավունքի վերաբերյալ գիտելիքները, պրակտիկի տեղեկները ուսանողների և երիտասարդ իրավաբանների շրջանակներում տարածելու համար։ Ի դեպ, ՋՍՊ-ի ոգի մրցանակին արժանացել է ամերիկյան համալսարանը։ Հավելենք, որ ինչպես նախորդ տարիներին, այնպես էլ ներկայումս մասնակից թիմերի և մրցույթի կազմակերպիչների դժգոհությունը մեկն էր՝ դատավորների պատրաստվածության խնդիրը։